100 անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրերում։ Պարոն Մերաբյան, հիմա առաջնահերթությունները որոնք են մեր պետականության համար, ի՞նչն է մեզ շեղում եւ ի՞նչը ոչ մի դեպքում չպետք է հայացքից բաց թողնենք։ Նախ հարգարժան տեկնակ եւ պարոնակ հայրենակիցներ, մեծ պատիվ եմ համարում այս հնարավորությունը ձեզ հետ այս քննարկմանը մասնակցելու։ Գալով հարցին, Հայաստանի առաջնահերթությունները պայմանավորված են այն իրողություններով, որոնք ձևավորվել են մեր շուրջը եւ ձևավորվել են ներկայիս պահին միջազգային հարաբերություններում։ Այս ամենը պայմանավորված է մի քանի գործոններով, որից հիմնականն է այն, ինչ տեղի ունեցավ նախ եւ առաջ 2020 թվականին Հայաստանի հետ եւ 2022 թվականի օգոստոսի ներողություն փետրվարի 24-ից, երբ Ռուսաստանը սանձազերծեց պատերազմը դեմ Ուկրաինայի, իսկ դա բերեց նախկին աշխարհակարգը այլևս գոյություն չունի, իսկ նորը դեռ գոյություն չունի, այդ նորը ձևավորվում է այս պատերազմի բովի մեջ։ Եվ այս պատերազմը կանխորոշելու, թե մենք ինչ աշխարհում ենք ապրելու վաղը, իսկ դա նշանակում է, որ բոլոր փոքր երկրները հիմա վտանգի մեջ են, իսկ Հայաստանի Հանրապետությունը առավել ևս, եթե հաշվի ենք առնում, ինչ տարածաշրջանում է այն տեղակայված եւ ինչ հարաբերություններ ունի Հայաստանի Հանրապետությունը այս պահի դրությամբ իր մի շարք հարևանների հետ, ինչ չլուծված հարցեր ունի եւ ներսում ինչ քաղաքական օրակարգ ունի եւ պետք է ունենա այս ամեն ինչը հաղթահարելու համար։ Որոնք են մեր առաջնահերթությունները, այդ առաջնահերթությունները պայմանավորվում են հենց սրանով։ Առաջին հերթին դա այն է, որ Հայաստանին անհրաժեշտ է ներքին ամրության պաշար, եւ դա ապահովվում է այն բարեփոխումների օրակարգով, որը տեղի ունենում Հայաստանում։ Ինչ ձևով է տեղի ունենում, սա արդեն այլ խոսակցություն է եւ մենք դրա մասին այսօր անպայման կխոսենք, բայց այնուամենայնիվ առանց ամրության պաշարի հնարավոր չէ ոչ դիմագրավել մարտահրավերներին, ոչ օգտվել այն հնարավորություններից, որոնք անշուշտ բացվում են։ Հաջորդը իհարկե դա մեր անվտանգության քաղաքականությունն է, որը ավանդույթի ուժով բերել է մի իրավապայմանագրային բազայի մի ահռելի ծավալի, որը չի աշխատում։ 2020 թվականի պատերազմի առաջին իսկ կրակոցներով այդ ամենը փլուզվեց։ Մենք հիմա կանգնած ենք մեր այդ պատկերացումների, փլատակների մի սենց համայնապատկերի առաջ։ Մենք պետք է մաքրել այդ ավերակները եւ կառուցել նորը։ Նորը, որը կարտացոլի այն իրականությունը, որը կա, այլ ոչ թե մեր պատրանքները։ Ճիշտն ասած, ինչպես պարոն Բաբաջանյանն էլ ասաց, ես էլ հակված չեմ որևէ պաթետիկ կամ որևէ ականջահաճո բաներ ասելու, դրա համար չարժեր գալ գլոբուսի հակառակ կողմը հասնել, այդ ամենը ուղղակի անիմաստ ժամանակ փչացնել կլներ թե իմը թե ձերը։ Մեր մարտահրավերները նաև առնչվում են պաշտպանության ոլորտին, եւ այն պաշտպանական քաղաքականությունը, որը տարվել է Հայաստանում եւ առայժմ բան չի փոխվելելի իներցիայի ուժով, մեր առաջ բացումը հետեւյալ պատկերը, որ այդ ամենը ևս փլատակների վերածված մի պատկեր է։ Մեր այն դաշնակիցը, որը կոչվում էր դաշնակից, դաշնակից չէ, մեզ որ զենք էր տալիս, չի տալիս եւ չի տալու, այլևս չի տալու,
Այն զենքը, որը նա արտադրում է, այսօր վերածվում է մետաղի ջարդոնի ուկրաինական տափաստաններում եւ վերածվելու է մետաղի ջարդոնի, ինչու? Որովհետեւ նետ աղեղը թնդանոթի դեմ ոչինչ անել չի կարող։ Ժամանակակից տեխնոլոգիաների ֆոնին այդ ամենը այո նետ աղեղ է։ Անցյալ դար։ Եվ իհարկե Հայաստանի տնտեսական քաղաքականությունը։ Խոսքը միայն տնտեսական ցուցանիշների, չնայած ցուցանիշները ասեմ ձեզ շատ լավն են։ Երկնիշ տնտեսական, այո։ Հայաստանից եթե ինչ այս մարդիկ դուրս էին գալիս աշխատանք գտնելու, այսօր Հայաստան են գալիս աշխատելու։ Եվ ոչ միայն հայեր են։ Այսօր գալիս են հնդիկներ, այսօր գալիս են պարսիկներ, եւ աշխատանք են գտնում, եւ ընկերություններ են բացում։ Եկել են 100 հազարից ավել ռուսներ եւ աշխատում են Հայաստանում այսօր։ Սակայն այդ ամենի մասին չէ խոսքը։ Մեր տնտեսական քաղաքականության մասին։ Այսօր Հայաստանը մաքսային միության մեջ է, մի կազմակերպության մեջ, որը կոչվում է Եվրասիական տնտեսական միություն, որտեղ չկա ոչ Եվրոպա, ոչ Ասիա, ոչ տնտեսություն, ոչ միություն։ Որպեսզի Հայաստանից ինչ-որ բան արտահանվի դուրս, հայ բիզնեսմենները զբաղվում են ալպինիզմով, Լարսի, ուրեմն այդ դժվար անցանելի ճանապարհով, որ ասենք մի քանի մեքենա բան կարողանան անցկացնել։ Ես էլ չեմ խոսում մի երևույթի մասին, որը ընդունված է կոչել կոռուպցիոն ռիսկեր, որովհետև Ռուսաստանը պետություն է, որը ըստ էության զախտված է, կազմակերպված քրեական խմբի կողմից եւ վերածված է հանցագործությունների գործիքի, որի պրեզիդենտն այսօր միջազգային հետախուզման մեջ է։ Եվ այդ պետությունը ոչ միայն քաղաքական, նաև բարոյական տեսակետից Հայաստանի դաշնակիցը լինել ուղղակի չի կարող։ Այդ պետությունն ունի մի տնտեսություն, որի վրա դրված է պատժամիջոցների պատմականորեն աննախադեպ մի ծավալ։ Այսինքն այդ պետության տնտեսությունը դատապարտված է դեգրադացիայի։ Իսկ դա նշանակում է, որ Հայաստանն իր տնտեսական զարգացումը չի կարող ապահովել, եթե իր համար շարունակում է այդ պետությունը համարվել որպես առաջնահերթ տնտեսական գործընկեր։ Չի կարող ուղղակի։ Այդ իմաստով մեր կուսակցության, հա, պարոն Բաբաջանյանի եւ իմ եւ մեր քաղաքական խորհրդի մնացած անդամների հստակ համոզմամբ Հայաստանն այո պետք է վերադառնա 2013 թվականի Եվրամիության հետ կնքված ասոցացման համաձայնագրին, որից Հայաստանը հրաժարվեց Պուտինի մեր ճակատին դրած ատրճանակի ներքո 13 թվականի սեպտեմբերի 3-ի այդ վթարի, այդ աղետի պատճառով, որ մենք իբր պատերազմի եւ խայտառակության մեջ ընտրեցինք խայտառակությունը, բայց ստացանք եւ խայտառակություն եւ պատերազմ, այսպես ինչպես Չերչիլն էր ասում ժամանակին։ Այո, մենք տնտեսական քաղաքականության վերանայման անհրաժեշտության հրամայականի նույնիսկ առաջ ենք կանգնած։ Եվ այս ամենը իհարկե մենք դրա մասին մեր այսօրվա քննարկման ժամանակ խոսենք, այս ամենը ձևավորում է մի կարևոր բան, որ մենք կանգնած ենք այսօր մեր բոլոր քաղաքականությունների ռազմավարական վերանայման անհրաժեշտության առաջ։ Ահա այս ամենն է, որ վերաբերվում է Հայաստանի քաղաքական առաջնահերթություններին։ Եվ սրա մասին է, որ մենք կգերադասենք այսօր, որ ավելի հանգամանալից